Մեզ անհրաժեշտ է դադարեցնել կրակը, դադարեցնել այս վայրագությունը, այս պատերազմը, ամրագրել, ամրապնդել այս դադարը և հետո նոր խոսել ուրեմն հողագործ ընտացի մասին և նաև վերահաստատել, որ Մինսկի խմբի համանախագահությունը մնում է միակ այն ձևաչափը, որը միջազգայինորեն ճանաչված արտակն է, ձևաչափն է բանակցությունների և խաղաղագործ ընթացի համար, և որևէ այլ ուժ, մասնավորապես Թուրքիան, այդ առումով որևէ դերակատարություն չի կարող ունենալ, և հիմա առաջին խնդիրը ուղղակի այս ճգնաժամը ավարտին հասնել է։ Այս ամենը ևս մեկ անգամ ընդգծեց, որ ֆիզիկական անվտանգության մեր մտահոգությունները ամբողջովին արդարացված են և դրանք ուղղակի գոյություն ունեն անմիջապես, այդ առումով է, որ խաղաղապահանակցությունների գործընթացում մեզ համար եղել և մնում է առաջնային մեր հայրենակիցների անվտանգության երկայությունը, և առանձնահատուկ նշանակություն ունի մեզ համար իրենց ինքնորոշման իրավունքի արտահայտման, այդ իրավունքի ճանաչումը և իրականացումը այդ իրավունքի, որը կբերի մեր հայրենակիցներին հասնելու այն կարևոր նպատակին, մեր հայրենակիցներին Լեռնային Ղարաբաղում կարևոր նպատակին, որը ամրագրում է իրենց ինքնորոշման իրավունքը և ամրագրում է այդ իրողությունը, որ նրանք պետք է ապրեն ազատ, պետք է ապրեն իրենց կյանքը, իրենց ճակատագիրը որոշող այդ կարգավիճակում, որպես մի միավոր, որը ճանաչված լինի բոլորի կողմից այն բոլոր առումներով, որպես անկախ պետություն։